Անհոր եւ արթվա եւ ոգին սրբու ամեն, շատ ուրախ եմ գրկին ձեր մեջ եմ, շատ ուրախ եմ ձեզ հանդիպելու, նախքան ամեն բան ողջունում եմ Թեհրանի Հայաստանյա ծառայելական հոգևոր եղբայրացության կողմից ձեր բոլորին, եւ հույսով եմ այս միաբան միասնականությունը, որ սկսեր է եղբայրացությունների մեջ Աստծո փառքի համար եւ Աստծո արքայության տարածման համար ընթարցակվի։ Այսօր մտածում եմ խոսեմ ուրաման փրկության փաթեթի մասին, փրկության օրնությունները կամ փրկության կապոցը կամ փրկության package-ը, ինչպես անվանենք դրան, եւ այդ բաները, որ մենք Քրիստոսին հավատալով ստանում ենք եւ ընդունում ենք որպես փրկություն, որպեսզի մեր սրտերը եւ ոգիները ավելիով լցվի տիրոջ ուրախությամբ։ Շատ ժամանակ մենք տեսնում ենք հավատացյալները, Քրիստոսին հավատացյալները, Քրիստոսի որդիները, այն օրհնյալ ուրախությունը եւ խաղաղությունը, որ վայելում է իրենց չունեն, այն խոստումները, որ Աստված խոստացել է իրենց չեն ստանում, որովհետև մեծ փրկությունը, որ ձեռք ենք բերել Քրիստոսի միջոցով, հավատալով Քրիստոսին եւ մեզ որպես շնոր պարգեւել է մեզ, դրա արժեքը չգիտենք։ Այսօր կաշխատենք մի քիչ դրա մասին խոսենք։ Ես 10 կետեր խոսեմ, որ ինչով մենք փրկություն ստանալով այս կետերը մենք ընդունում ենք։ Առաջին եւ կարեւոր բանը, որ մենք փրկության մեջ ընդունում ենք մեղքերի ներումնը, առաջին Հովանես 1:9 հայտնի համար ա, որ ասում է, եթե խոստովանենք մեր մեղքերը, պետք է վստահ լինենք, որ նա, որ արդար է եւ հավատարիմ է, մեր մեղքերը կների եւ մեզ ամեն անորոշություններից կմաքրի։ Իմանում եք հարցը հետա, որ մենք պետք է վստահ լինենք, որ Քրիստոսի արյունով սրբովել ենք։ Նույնպես առաջին Հովանես 1:7 ասում է, Աստծո որդու արյունը մեզ սրբում է բոլոր մեղքերից։ Երբ որ մենք վստահությունը չունենք, որ մեր մեղքերը ներվեր են Քրիստոսի արյան միջոցով եւ հավատալով իրեն, այն ժամանակ Աստծո արդարությունը եւ Աստծո հավատարմությունը եւ Քրիստոսի արյունն ենք անպատվում։ Եվ Աստված ուզում է, որ մենք այդ վստահություն ունենանք, որ մեր մեղքեր ներվեր է։ Սաղմոս 32-ի մեջ է խոսում այն ուրախության մասին, որ ձրիաբար մեկի մեղքեր ներվում է։ Եվ այս ուրախությունը այսօր պետք է մեր կյանքերի մեջ երևան գա, քանի որ Աստված մեր մեղքեր ներել է։ Կողոսացիս 2:14-ի մեջ խոսում է, որ Աստված Քրիստոսի խաչի միջոցով այն ձեռագիրը, այն պարտամուրհակը, որ մեր դեմ էր, խաչապայտի վրա մեջից տարա, պատրեց։ Եվ այլևս Աստված ոչ մի պարտամուրհակ մեր դեմ չունի։ Հռոմացիս 8:1-ի մեջ ասում է, բոլոր նրանք, որ Քրիստոսին հավատում են, ոչ մի դատապարտություն իրենց դեմ չկա։ Ուրեմն մենք պետք է այս հավատք ունենանք, որ Քրիստոսին հավատալով, Քրիստոսին ընդունելով, թե իր անձը Աստվածությունը որպես Աստված եւ Աստծո որդի, թե իր փրկագործության ծրագիրը, մեր մեղքերը ներվում եւ սրբվում են, եւ դրանից մենք վստահ լինենք։ Երկրորդ բանը Աստծո սերն է։ Հովանես 3:16-ը հայտնի համար ասում է, Աստված այնքան սիրեց աշխարհը, եւ այս աշխարհը բոլորը, բոլոր ազգերից, բոլոր ժողովուրդներից, բոլոր չափի հասակով մարդկանց, լինեն քիչ մեղ գործած կամ շատ մեղ գործած, Աստծո սերը բոլորի հանդեպ է։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ միածին որդին տվավ, ուղարկավ, որ ով որ հավատա, չկորչի, այլ ընդունի ավիտենական կյանքը։ Եվ Աստված ուզում է, որ մենք այդ սերը իրան ընդունենք։ Հռոմացիս 5:8-ին ասում է, այն ժամանակ, որ մենք մեղավոր ենք, Աստված իր որդուն մեր մեղքերի համար ուղարկավ։ Նա մեռավ, որպեսզի մենք կյանք ունենանք։ Նա մեռավ, որպեսզի մենք փրկվենք։ Նա սահմանափակ դարձավ, որպեսզի մենք անսահմանափակ լինենք։ Նա եկավ ժամանակի մեզ, որպեսզի մեզ հավիտենական դարձրի։ Աստծո սերը իսկապես մեծ ու անսահման է, եւ Աստված ուզում է, որ մենք ընդունենք Աստծո սերը, Քրիստոսի սերը։
Հիշում եք մի դրվակ կա ոտնալվայի ժամանակ, որ Քրիստոս աշակերտների ոտքեր ուզում էր լվանալ, եւ Պետրոսը իր ավում չտվավ։ Ես համոզված եմ, որ այսօր էլ, եթե Քրիստոս ուզենա մեր ոտքերը լվանա, մեզանից շատերը կարող է իր ավում չտանք, որովհետև մենք կամանչենք, այդպես որ Պետրոսը ամանչավ, բայց իմանում եք իրականությունը դա, որ Քրիստոս ասավ, եթե քեզ չլվանամ, իմ հետ բաժին չունես։ Այսինքն մենք պետք է իր ավունք տանք, որ Քրիստոս մեզ սիրի, պետք է ընդունենք Քրիստոսի սերը։ Երբեմն մենք մեզ դատապարտում ենք անընդհատ, բայց Աստված ուզում է ցույց տա իր սերը։ Երբեմն մենք ուրիշներին սիրելու հետ, ուրիշներին ներելու հետ դժվարություն ունենք, որովհետև մենք չենք կարողացել ընդունենք Աստծո սերը եւ Աստծո ներումը։ Երբ որ ընդունենք Աստծո սերը եւ Աստծո ներումը, այն ժամանակ մենք էլ կարող ենք հեշտությամբ ուրիշներին սիրել եւ ուրիշներին ներել։ Երրորդ կարևոր բանը, որ մենք փրկության ձեռք ենք բերում, հավիտենական կյանքն է։ Քրիստոս ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը, ով ինձ հավատա, երբեք չի մեռնի, եւ ով ինձ հավատում է, եթե մեռնի, կրկին կապրի։ Իմանում եք, մի հետաքրքիր բան կա, փաստ կա, որ մարդիկ ցանկանում են երկար ապրել, տարիներ մարզանք են անում, տարիներ զգուշ են ապրում, որ օրինակ 70 տարի պետք է ապրեն, 80 տարի ապրեն, 10 տարի որպես ավելացնեն իրենց կյանքը, բայց մարդիկ Աստծո նվերը, որ տալիս է բոլորին, որ հավիտենական կյանք է, ձրի նվերը, որ հավիտյան ապրեն Աստծու հետ մերժում են։ Եվ իմանում եք, երբեմն մարդիկ ասում են, ինչու Աստված, որ բարի է, մարդկանց դժոխք է ուղարկում, Աստված շունչը ասում է, դժոխքը պատրաստվել է Սատանայի եւ իր հրեշտակների համար։ Դժոխքը Աստված սկզբում չի պատրաստել մարդկանց համար, բայց մարդիկ, որ իրենք իրենց ազատ կամքով մերժում են Աստծո որդուն, մերժում են ձրի փրկությունը, մերժում են Քրիստոսի փրկագործության գործը, Քրիստոս խաչելության ժամանակ ասավ, կատարվեց, վերջացավ, այսինքն ինքը փրկագործության գործը լրացրավ, եւ մենակ մենք կարիք Աստծու լրացրած գործին, Աստծու ամբողջացած գործին հավատանք, որ փրկվենք եւ հավիտենական կյանք ունենանք։ Քրիստոս ասավ, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ այս կյանքը միայն հավիտենական կյանքի մասին չի, ներկայումն է։ Արդյոք մենք Քրիստոսի կյանքը ունենք, Աստուք խոսքը ասում է, ով որդուն ունի, կյանք ունի։ Մենք երբ որ հաղորդություն ենք ստանում եկեղեցում, ընդունում ենք Քրիստոսի մարմինը եւ արյունը, ընդունում ենք կյանքը մեր ներս։ Եվ այդ կյանքը պետք է ապրենք Քրիստոսի հետ։ Բավական չի մենակ հաղորդությունը ստանանք, մենք պետք է Քրիստոսի հետ հաղորդություն էլ ունենանք, աղոտկով, Աստծո խոսքով եւ եկեղեցի մասնակցելով։ Մի համար եմ ուզում ընթերցեմ առաջին Հովանես 5:13-ից։ Այս փրկության վստահության մասին է, առաջին Հովանես 5:13։ Այս բաները գրեցի ձեզ, որպեսզի թե գիտենաք, այսինքն վստահ լինեք, թե հավիտենական կյանք ունեք դուք, որ Աստծու որդուն անունին կհավատաք։ Այսինքն չի ասում, այս բաները գրեցինք, որ հույսով ենք, կարծում ենք, հավիտենական կյանք ունենք, գիտենաք, վստահ լինեք, ով որ ընդունում է որդուն, ով որ ընդունում է արքային, թագավորին իր սրտի ներս, արքան էլ կընդունի իրեն իր արքայության մեջ։ Եթե Աստված մեր սրտում է բնակվում, եթե Քրիստոս Սուրբ Հոգին մեր մեջ է բնակվում, մենք դժոխք չենք գնալու, որովհետև Աստված դժոխք չի կարող գնալ, եթե Աստծո հետ ենք ապրում։ Ուրեմն այս վստահությունը մենք պետք է ունենանք։ Իհարկե, այո, մենք պետք է զգուշ լինենք, եւ Աստուք խոսքը ասում է, ով միջև վերջ համբերիք փրկվի։ Եվ մենք այս կյանքի ընթացքը, եկեղեցին հիմա կոչվում է զինվորյալ եկեղեցի, այսինքն մենք հիմա պայքարի մեջ ենք, եւ պետք է միջև վերջ պայքարենք
այս փրկության համար եւ այն բոլոր խոստումների համար, որ Աստված մեզ տվել է։ Ուրեմն Քրիստոս իր մահով եւ իր հարությամբ մարդու 4 թշնամիներին հաղթավ. մեղքը, մահը, սատանան եւ դժողքը։ Եվ այսօր մենք Քրիստոսին ունենալով կարող ենք մեղքից ազատ կյանք ապրենք, մահից չվախենալով եւ հաղթական կյանք չարի վրայով, չարի վրա եւ հավատալով, որ հավիտենական կյանք ենք ունենալու Աստծո հետ։ Չորրորդ բանը, որ մենք փրկության միջոցով ձեռք ենք բերում, արդարանալը եւ սրբվելն է։ Երբ որ մեկը մկրտվում է, ինչ են ասում, մկրտության ժամանակ կուզե մկրտվել, արդարանալ, մեղքերից սրբվել, Աստծո զավակ դառնալ։ Ուրեմն մենք Քրիստոսին ընդունելով արդարանում ենք եւ սրբվում ենք։ Քրիստոսին կավետարանին ասում է, ասում է, ով մի մարգարեի ընդունի, մարգարեի վարձ կստանա։ Եվ քանի որ մենք ընդունում ենք արդարին եւ սուրբին, ուրեմն Քրիստոսով մենք էլ արդարանում ենք։ Քանի որ արդարի եւ սուրբի սուրբ արյունով սրբվել ենք, հավատում ենք, մենք սրբվում ենք եւ արդարանում ենք հավատքի միջոցով։ Ուրեմն մենք պետք է այս բանը հավատանք եւ համոզված լինենք։ Եկեղեցին հավատի անկանակի մեջ կոչվում է մի ընդհանրական, առաքելական եւ սուրբ եկեղեցի, հիշում եք։ Պողոս Առաքյալի նամակներին ըստ որ գրվում է տարբեր տեղերին եկեղեցին կոչվում է սուրբ։ Եվ մենք սրբվել ենք Քրիստոսի արյունով, Սուրբ Հոգու բնակարանն ենք։ Եվ այնտեղ, որ Աստվածը բնակվում սուրբ է, եւ մենք պետք է աշխատենք այս սրբության մեջ օրեցօր ավելի առաջընթաց ունենանք, որովհետեւ մեղքը մի արգելք է ամեն ինչի, մեղքը արգելք է աղոթքի պատասխանի, մեղքը արգելք է օրհնության։ Շատերը ասում են, Աստված ինձ չի օրհնում, որովհետև մեղքեր կան քո կյանքի ներս։ Եսայա 59-րդ գլխի ներս ասում է, Աստված ասում է, իմ ձեռքը չի կարճացը եւ իմ ականջները չի ծանրացը, այդ ձեր մեղքերն է արգելք եղել։ Ուրեմն Քրիստոս մեզ սրբերա եւ արդարացրերա իր միջոցով, իր արյան միջոցով եւ նույնպես Սուրբ Հոգու միջոցով, եւ մենք պետք է այս արդարությունը եւ սրբությունը ապրենք եւ օրեցօր աճենք դրա մեջ, հոգեոր աճ ունենանք։ Չորրորդ բանը, որ այս փրկության փաթեթի մեջ ես նկատի եմ ունեցել, որդեգրությունն է։ Հովհանես Ավետարան 1:12 Սիրուն համարակ ասում է, բոլոր նրանք, որ հավատացին որդուն, Աստված ինձ իշխանություն տվավ Աստծո որդիներ լինելու։ Եթե մի հոգի, որ Քրիստոսին հավատում է, իրեն Աստծո զավակ է իմանում, դա հպարտություն չի, դա հավատք է։ Հավատք, որ հիմնված է Աստծո խոսքի վրա։ Աստծո խոսքն է ասում, Աստված ամեզ իշխանություն տվե, իրավունքը տվե։ Աստծո միածին որդուն հավատալով մենք էլ Աստծո զավակներ լինենք։ Ուրեմն մենք Աստծո զավակներ ենք, դրա համար կարող ենք Աստծուն հայր կամ աբա կոչենք։ Դրա համար մենք բոլորս քույրեր եւ եղբայրներ ենք, որովհետեւ մեկ հայր ունենք եւ Աստծո զավակներ ենք բոլորս, որովհետեւ մեկ հոգի է մեր մեջ բնակվում, որ Սուրբ Հոգին է։ Մեկ տուն ունենք, որ եկեղեցին է, եւ մեկ նպատակ ունենք, որ Աստծո կամքն է, Աստծո արքայությունն է, մեկ օրենքի գիրք ունենք, որ Աստծո աշունչն է։ Ուրեմն մենք Աստծո զավակներն ենք եւ նույնպես քույրեր եւ եղբայրներ։ Մյուս համար, որ նույնպես որդեգրության մասին կա, Հռոմացիս 8:17-ն է, իրավունք տվեք արդա, Հռոմացիներ 8:17, Եվ եթե 15-ից սուրեք արդամ, քանզի դուք ծառայության հոգի չարակ կրկին վախենալու, ապա որդեգրության հոգի արակ, որ անով նրանով կկանչեք աբա հայր,
Նույն ինքը ոգին վկայություն կտա մեր հոգիներուն, թե մենք Աստծո որդիներ ենք։ Եվ եթե որդիներ, ապա ժառանգորդներ, Աստծո ժառանգորդներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որպեսզի իր չարչարանքներին կծորդ լանք, իր փառքին ան հաղորդ լինենք։ Ուրեմն մենք Քրիստոսին ընդունելով դառնում ենք Աստծո զավակներ։ Եվ դրանից մեծ պատիվ չկա մարդու համար Աստծո զավակը լինելու, Աստծու որդիները կոչվելու։ Մյուս բանը փրկության այս պատեթի մեջ ուրեմն ժառանգակից լինելն է։ Մենք Քրիստոսին հավատալով ժառանգակից ենք լինելում Աստծուն եւ Քրիստոսին։ Ժառանգությունը մի բան է, որ մի հոգի մի բան է ձեռք բերում, որ իր համար նեղություն չի քաշե։ Եվ ժառանգությունը կարող է շատերի կյանքը մեծ փոփոխություն բերի։ Շատերը, որ կարող է աղքատ են, մի մեծ ժառանգություն ձեռք բերելով հարուստ լինեն։ Եվ հիմա մենք Քրիստոսին ժառանգակից ենք։ Քրիստոս խաչի վրա գործ վերջացրավ, փրկագործության գործ արավ, եւ հետո ասում է Քրիստոս, ասում է դուք ժառանգակից եք։ Հովանես Ավետարան 16:17-15-ը կարդամ, ինչ հրաշալի համարա, Հովանես 16:15. Այն ամեն բաները, որոնք Հայրը ունի իմն է, Քրիստոսն ասում, նրա համար ձեզ ասի, թե իմը պիտի առնի ու ձեզի պատմի։ Քրիստոս ասում է, այն, որ Հայրը ունի իմն է, և այն, ինչ որ իմն է, ձերն է։ Եվ այս բնական է, որովհետև իմանում եք, Քրիստոս գլուխն է, և մենք մարմինն ենք։ Եվ եթե Քրիստոս մի բան ունի, մենք էլ ունենք։ Քրիստոս փեսան է և եկեղեցին հարսն է։ Եթե Քրիստոսին է պատկանում, ուրեմն մի բան, եկեղեցուն էլ է պատկանում։ Քրիստոս ասավ, ամեն իշխանություն երկնքի և երկրի վրա ինձ է տրվել։ Ուրեմն գնացեք և ամբողջ աշակերտներին, ամբողջ ազգերին աշակերտ դարձրեք։ Այսինքն նույն զորությունը, որ Քրիստոս ունի, եկեղեցին էլ ունի, քանի որ եկեղեցու գլուխը Քրիստոսն է։ Այդպես որ Քրիստոս կարող է, եկեղեցին էլ կարող լինի։ Քրիստոս ասավ, ամեն ինչ կարող է անի, և ուրիշ տեղ ասավ, հավատացյալ ամեն բան կարող է անի։ Քրիստոս Հովանեսի ավետարանին ներս ասավ, ինձանից հետո դուք ավելի մեծ գործեր եք կարող անեք, որտև Քրիստոս եկեղեցու գլուխն է, որտև Սուրբ Հոգին եկեղեցու մեջ է, որովհետև հավատացյալները եկեղեցին մենք ժառանգակից ենք Աստծո և Աստծո խոստումների։ Ուրեմն մյուս բանը, վեցերորդ բանը, որ փրկության օրհնությունների մեջ կա, Աստված մեզ փառավորում է։ 3 ուզում եմ կարդամ սրա մասին, 1 Հովանես 12:26, հետաքրքիր է, նախքան կարդամ ասեմ, 5 տակարանում Աստված 10 պատվյաններից մեկ է դա, որ Աստծո անունը մի տվեք։ Բայց նոր տակարանում Քրիստոս ասում է, իմ անունս տվեք, իմ անունս օգտվեք և ստացեք, և ձեր ուրախությունը թող կատարյալ լինի։ 5 տակարանում Աստված ասում է, Աստված իր փառքը ոչ ոքու չի տալիս։ Բայց նոր տակարանում տեսնում ենք, որ Աստված իր զավակներին էլ փառավորում է և մեծարկում է։ Թող կարդանք 3 բաժին, առաջինը Հովանես 12:26, այս բաժին ուրեմն հոգեհանգիստի ժամանակ եկեղեցում ընթերցվում է։ Եթե մեկը ինձ կծառայի, թող իմ հետևից գա, և ուր ես եմ, իմ ծառան էլ կլինի, եթե մեկը ինձ կծառայի, Հայրը պետք է պատվի նրան, կամ մեծարի նրան։ Ուրեմն Հայրը մեծարում է Աստծո ծառաներին։ Ուրիշ բաժին, ուրեմն Հովանես Հռոմացի 8:30,
որպեսզի վստահանաք այս փառավորման մասին, նրանք, որ նախապես սահմանեց, նրանց նաև կանչեց, և նրանց, որ կանչեց, արդարացրեց, և նրանց, որ արդարացրեց, փառավորեց. Այսինքն Աստված փառավորում է։ Իհարկե այս փառավորման մեջ բաժինը հիմա լինում, և կատարյալ բաժինը երկնքում է լինելու, այնտեղ, որ մենք նոր մարմին կստանանք, այնտեղ, որ մենք Աստծո որդու նման կլինենք, այն մարմինը, որ փառավոր մարմինը, որ Քրիստոս ունեցավ, մենք էլ նման մարմիններ կունենանք։ Ուրիշ բաժին, որ կարդամ փառավորման մասին, Եփեսացի 2:6-ն է, նրա հետ, Քրիստոսի հետ, մեզ հարուցանեց և նրա հետ նստեցրեց երկնավորներում Հիսուս Քրիստոսի մեջ։ Այսինքն ասում է, որ մենք էլ Քրիստոսի հետ հարություն առանք, այո, այս հավատք ունենք, երբ որ մկրտվում եմ հոգի, Քրիստոսի հետ թաղվում է և Քրիստոսի հետ հարություն առնում, բայց միևնույն ժամանակ ասում է, այդպես որ Քրիստոսը հոր աջ կողմը նստավ, Աստված մեզ էլ նստեցրեց Հիսուս Քրիստոսի մեջ երկնքներում։ Դա փառավորում չի։ Տեսեք, իշտ մեծ պատիվ Աստված մեզ տվե։ Դրա համար մեր սրտերը պետք է լցվի ուրախությամբ ու խաղաղությամբ։ Դրա համար այս Աստծո խոսքը ասում է, Աստծո սիրո խորքի, լայնության, տարածքի մասին մենք պետք է մտածենք, աղոտքի մեջ մտածենք, հոգում անենք, և խաչի մասին, խաչի խորհրդի մասին, այդ մեծ սիրո մասին, որ Աստված մեր հանդեպ ունի, այդ մեծ բաների խոստումների մասին, որ մեզ տվել է, Հովհաննես ոսկեբերանն ասում է, եթե միայն մեկ հոգի աշխարհում լիներ, Աստված այդ մեկ հոգի համար իր որդին կուղարկեր։ Եվ մենք պետք է իմանանք, որ այո, Աստված իր որդին իմ համար ուղարկելը, իմ համար մահվան մատնել, որպես ես կյանք ունենամ, որպես ես փրկություն ունենամ, որպես ես օրհնվեմ։ Եվ փառավորման ուրիշ բաժինը դա է, որ Աստված մեր աղոթները լսում է։ Եսայա 58:9-ին ասում է, «Դու կաղոթես, և ես կասեմ, ահա ես»։ Աստված մեզ կասի, ահա ես, այսինքն լսում է մեզ, Աստված լսում է իրեն այն զավակներին, որ իրեն լսում են։ Մեր հարաբերություն Աստծո հետ պետք է երկու կողմանի լինի, չպետք է պահանջենք, որ մենակ Աստված մեզ լսի և մենք չլսենք իրան։ Եթե մենք լսում ենք Աստծուն, վստահ լինեք, որ նա էլ ավելի առավել լսում է մեզ։ Մյուս բաժինը այս ուրեմն փրկության փաթեթին օրհնությունն է, իրավունք տվեք ես կարդամ ծննդոց 12-րդ գլխի Աստվաշունչի ամենօրհնված մեկերի Աբրահամի մասին, դեք Աստված Աբրահամին ինչ ասում, ծննդոց 12:1-3, շատ հայտնի համարներ օգտակարին ըմբռնման համար, Տերը ասաց Աբրահամին, «Քո երկիրդ և քո ազգատոհմդ ու քո հորը տունդ դուրս եկ և արի այն երկիր, որ ես քեզ պետք է ցույց տամ, քեզ մեծ ազգ պիտի անեմ, քեզ պիտի օրհնեմ, քո անունդ պիտի մեծարնեմ և դու օրհնված պիտի լինես, քեզ օրհնողներին պիտի օրհնեմ, քեզ անիծողներին պիտի անիծեմ և երկրի բոլոր ազգերը քեզնից պիտի օրհնվեն»։ Ուրեմն, ասում է, քեզ պետք է օրհնեմ, քեզ պետք է մեծարեմ, ով քեզ օրհնի կօրհնվես, և ով քեզ անիծի կանիծվես։ Եվ հիմա կարդանք Գաղատացիս 3:14-ը, այս համարը խնդրեմ ձեր միտքը պահեք, շատ հայտնի համար է Գաղատացիս 3:13-14։ Ուրեմն, Քրիստոս մեզ ծախու առավ օրենքի անեցքից, ինքը մեզ համար
անեծք դարձավ։ Քրիստոս ուրա մեզ համար անեծք դարձավ, որպեսի, 14-րդ համարը, որպեսի Աբրահամի օրնությունը հեթանոսների վրա լինի Հիսուս Քրիստոսով, որպեսի մենք էլ հոգու խոստումը առնենք հավատքով։ Այսինքն ասում է Քրիստոս մեզ համար անեծք դարձավ, որպեսի մենք կստանանք Աբրահամի օրհնությունը։ Այսինքն այնինչ որ Աստված Աբրահամին ասավ, այսօր մերն է Հիսուս Քրիստոսի միջոցով։ Դու պետք է օրհնվես, քեզնով բոլոր ազգերը պետք է օրհնվեն, քեզ կմեծարեմ, քեզ օրհնողներին կօրհնեմ, քեզ անիծողներին կանիծեմ։ Ուրեմն դուք օրհնված եք, որ Հիսուս Քրիստոսին ունեք։ Կարևոր չի դժվարություններ ունեք, կարևոր չի հիվանդություններ ունեք, կարևոր չի տկարություններ ունեք, կարևոր չի հարստություն չունեք, դուք օրհնված եք, որովհետև Քրիստոսին ունեք, դուք օրհնված եք, որովհետև հավիտենական կյանք ունեք, դուք օրհնված եք, որովհետև Աստված ձեզ հետ ձեր մեջ է բնակվում։ Ավետարանը խոսում է, ասում է, ով Քրիստոսին ունի, օրհնություն ունի, ով Քրիստոսին չունի, օրհնություն չունի, ուզում է լինի հարուստ, ուզում է երկար ապրի, ուզում է հայտնի լինի, ուզում է, ինչ ուզում է լինի, եթե Քրիստոսին չունի, օրհնված չի։ Ավետարան ասում է, ով Հիսուս Քրիստոսին չի սիրում, անիծյալ լինի, ով ուրիշ ուսուցում բերի, ով սխալ վարդապետություն ընդունում, անիծյալ լինի, բայց նա, որ սիրում է Քրիստոսին, օրհնված է։ Նա, որ ընդունում է ուղափառ հավատքը, օրհնված է։ Ուրեմն մենք օրհնված ենք, եւ եկեք այս օրհնության մեջ փառաբանենք Աստծուն։ 8-րդ բանը, մենք փրկություն ձեռք բերելով Սուրբ Հոգու բնակարան ենք դառնում։ Ուրեմն մենք երբ որ մկրտվում ենք եւ դրոշմվում ենք, դրոշմվելու միջոցով մենք ընդունում ենք Սուրբ Հոգին եւ միևնույն ժամանակ Սուրբ Հոգու մկարտությունը։ Բայց այդպեսով, որ մենք ամեն ապաշխարությամբ վերանորոգում ենք մեր մկարտության ուխտը, միևնույն ժամանակ ամեն անգամ պետք է Սուրբ Հոգու լեցանությամբ վերանորոգենք մեր դրոշմի ուխտը։ Այսինքն մենք այսօր կարիք չունենք Սուրբ Հոգին ստանալու, կարիք չունենք Սուրբ Հոգով մկրտվելու, բայց կարիք ունենք Սուրբ Հոգով լցվելու։ Ամեն մեկս կարիք ունենք Սուրբ Հոգով լցվելու, եւ Սուրբ Հոգին մեր մեջ բնակվում է, եւ սա յուրահատուկ բան է։ Նույն Սուրբ Հոգին, որ ծննդոց մեկ-մեկի մեջ ասում էր ջրերի վրա էր, նույն Սուրբ Հոգին, որ Աստվաշունչը ներշնչեր, նույն Սուրբ Հոգին, որ մարգարեների վրա իջավ, նույն Սուրբ Հոգին, որ Մարիամ Աստվածածինի վրա իջավ, նույն Սուրբ Հոգին, որ աղավնակերպ Քրիստոսի վրա իջավ, նույն Սուրբ Հոգին, որ Պենտեկոստեի օրը կրակի լեզուներով աշակերտների առաքյալների վրա իջավ, նույն Սուրբ Հոգին, որ 2000 տարի առաջ տարբեր եկեղեցու հայրերի և հավատացյալներին զորացրերը, առաջնորդերը, եկեղեցին ղեկավարերը, նույն Սուրբ Հոգին մեր մեջ է։ Եվ դրա համար իսկապես մենք պետք է փառք տանք Աստծուն, մեծարենք ու պաշտենք այն Աստծուն, որ Սուրբ Հոգին մեզ տվեր է։ 9-րդ կետը, մենք փրկություն ստանալով ուրեմն դառնում ենք Քրիստոսի մարմնի անդամ։ Այսօրվա աշխարհի ներս, ասում են այս social page-երը պատճառն էլ է մարդիկ, որ հեռու են իար մոտիկանան, մարդիկ, որ մոտիկ են իարից հեռանան։ Եվ այսօր ոչ մի ժամանակվա նման մարդիկ մենակ չեն։ Մարդիկ մենակ, հուսահատ, տխուր, եւ երբեմն դա ծածկում են բոլորից։ Բայց բարի լուր է դա, որ այսօր մենք աշխարհի ամենամեծ ընտանիքի անդամն ենք Քրիստոսին հավատալով, եւ դա եկեղեցին է։ Ոչ մի կառույց աշխարհի մեջ չկա, որ եկեղեցու նման լինի։ Եվ մտածեք, եթե եկեղեցին միաբանվի, ինչ մեծ ազդեցություն կարող ունենա աշխարհի վրա։ Ամենամեծ ընտանիքն է,
Եվ մենք եկեղեցու անդամն ենք, Քրիստոսի մարմնի անդամն ենք։ Աստված ոչ թե մենակ մեզ իր ձեռքերի մեջ ապահում, այլ մենք դառնում ենք Աստծո ձեռքերը, դառնում ենք Աստծո ոտքերը, դառնում ենք Աստծո բերանը, դառնում ենք Աստծո աչքերը, դառնում ենք Աստծո ականջները, դառնում ենք Քրիստոսի մարմնի անդամները։ Մեկս, ամեն մեկս մեր տեղում։ Դրա համար մեկը մյուսի հետ չպետք է համեմատի իրեն։ Մեկը չպետք է մյուսին նախանձի, այլ ամեն մեկս այն հավատքի աստիճանի չափ, որ մեզ տվերա, մեր տեղը ճարենք Աստծո արքայության մեջ։ Եվ սրա մասին մտածենք, Աստված, որ իմ արարիչն է, ինձ ստեղծերա, իր կամքը իմ կյանքում ինչ է։ Քրիստոս, որ իր արյունով ինձ գներա, իր կամքը իմ կյանքում ինչ է։ Սուրբ Հոգին, որ իմ մեջ բնակվում է, ինչ ա ուզում, որ ես կատարեմ։ Եվ իմանանք ամեն մեկ, որ մենք արժեք ունենք Աստծո մոտ։ Ամեն մարդ արժեք ունի, որովհետև Աստծո կերպարանքով ա ստեղծվել։ Անարժեք մարդ չկա։ Քրիստոս Ղուկասի ավետարանում ա ասում, Աստված մեկ կորածի համար թողնում ա մյուսներին և գնում ա կորածի հետևից։ Աստված արժեք ա տալիս մեկ մարդու։ Եվ մենք էլ, որպես հավատացյալներ, որպես եկեղեցի պետք է նույնը անենք։ Ամեն մեկս արժեք ունենք, Աստու կերպարանքով ենք ստացվել, Քրիստոսի արյունով ենք կնվել և Սուրբ Հոգու բնակարան ենք։ Քրիստոս իր արյունով մեզ իր մարմնի անդամն է դարձրել։ Եվ 10-րդը և վերջի կետը, որ ուզում եմ ասեմ, մենք փրկության միջոցով ստանում ենք բոլոր են խոստումները, որ ես գրքում, Աստվահաշունչում կա։ Աստվահաշունչը լեցուն է բարի խոստումներով։ Այսօր մարդիկ կարոտ են բարի լուրի։ Եվ Աստվահաշունչը բարի լուրն է փոխանցում ես։ Եվ պետք է կարդանք բարի լուրը, պետք է լսենք բարի լուրը, եւ պետք է հավատանք բարի լուրին։ Եվ բարի լուրը դա է, որ Քրիստոս մեզ հաղթությունը տվել նույնպես չարի վրա։ Քանի համարներ սրա մասին ուզում եմ կարդամ, Ղուկաս 10:19, Քրիստոս ինչ ասում աշակերտներին և նույնպես եկեղեցուն հավատացյալներին. Ահա ձեզ իշխանություն կուտամ օձերի և կարիճների և թշնամու սատանայի բոլոր զորությունների վրա կողկոտելու ու քանդելու, բայց ձեզ որևէ վնաս չի ասնի։ Մենք այդ իշխանություն ունենք։ Առաջին Հովհաննես 2:14-ին ասում է, գրեցիմ ձեզ, որովհետև դուք հաղթեցիք չարին։ Առաջին Հովհաննես 4:4-ին ասում է, նա որ մեր մեջ է, ավելի զորավոր է նրանից, որ աշխարհում է։ Ասում եմ, այս ամբողջ Աստվահաշունչը նոր կտակարան է, լեցուն Աստծո խոստումներին, որ մեզ ա տրվել։ Եվ մենք պետք է կարդանք և հավատանք այդ բոլոր խոստումները, որ Աստված մեզ տվել ա։ Օրինակ Հռոմացիս 16:20, և խաղաղության Աստվածը շուտով խորտակի սատանային ձեր ոտքերի տակ։ Այսինքն մենք կանչվել ենք հաղթական կյանք ապրելու։ Եթե Քրիստոս մեր գլուխն է և Քրիստոս զորավոր է, մենք իրավունք չունենք տկար լինենք։ Եթե Քրիստոս մեր գլուխն է և նա սուրբ է, մենք իրավունք չունենք անսուրբ լինենք, մեղավոր լինենք։ Մենք էլ պետք է մեր տիրոջ նման սուրբ և զորավոր լինենք։ Եվ ուրիշ խոստումներ, Սուրբ Հոգու պտուղները, Սուրբ Հոգու շնորհքները և այդ խաղաղություն ու ուրախությունը։ Այսօր եթե հարցնեն երեք բան, որ աշխարհում մարդիկ իրա հետևից են ինչա, ես կարծում եմ սեր, ուրախություն և խաղաղությունը։ Եվ դա Սուրբ Հոգու առաջի երեք պտուղներն է։ Սեր, ուրախություն և խաղաղություն։ Եվ մենք երբ որ Քրիստոսին հավատանք, ընդունենք փրկություն, ձրիաբար Աստված դա կպարգևի մեզ, Աստծո փառքի համար, ամեն։